Ողջույն, այսօր առաջարկելու ենք նորույթ, բոլորովին նոր տաք ուտեստի բաղադրատոմս, պատրաստելու ենք կոլոլակով բրնձով փլավ։ Միգուցե զարմանալի համադրություն և պատրաստման տարբերակը թվա, բայց ստացվում է բոլորովին նոր, հետաքրքիր, հյութեղ և աննկարագրելի համեղ փլավ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Սկսենք մսի նախապատրաստումից։ Աղացած տավարի մսի վրա ավելացնում ենք ձուն, աղ և կարմիր պղպեղ ենք անում։ Կես սոխը աղացած կամ քերիչով անցկացված ավելացնում ենք մսի վրա և մի լավ խառնում ենք։ Ձեռքերով ահա այսպիսի կոլոլակներ ենք պատրաստում և դնում կողքի։ Կարող եք սառցախցիկում դնել, որպեսզի պատրաստելիս չքանդվեն։ Մինչ այդ, գազօջախի վրա դրված թավայի մեջ ձիթայուղ ենք լցնում, բրինձը, մանրացված գազարն ու մանրացված սոխը միաժամանակ լցնում ենք թավայի մեջ և սկսում ենք տապակել։ Տապակելու գաղտնիքն այն է, որ այս դեպքում եփվելիս բրինձը երբեք չի կպնում իրար, իսկ փլավ նոր հետաքրքիր համ է ստանում։ Տապակվելու ենք ուղարկում նաև մեզ սառցախցիկում սպասող կոլոլակները և մոտ 2 րոպե այս ամբողջը զգույշ խառնելով շարունակում ենք տապակել։ Եթե փորձեք, խնդրում եմ գրեք ձեր կարծիքը մեկնաբանությունների բաժնում։ Երասրած ջուր ենք ավելացնում, այնքան, որ ծածկի բրինձը, և թավայի կափարիչը լրիվությամբ փակում ենք։ Ընթացքում չենք բացում, պետք է եփվի մոտ 15 րոպե և ջուրը ամբողջությամբ քաշի։ Ահա այսպիսի չկպչով, փափուկ, հատիկ-հատիկ բրինձներով փլավ ենք ստացել։ Մատուցելիս բուրգի գագաթին քաշած ձվի դեղնուց ենք լցնում և 4 համեմունքներից ավելացնում ենք կորեական աղցանի համար նախատեսված 4 համեմունք։ Բարի ախորժակ։